Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է Փարեվսեզին։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցի շուրջ։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Կարեն Մրսոյան։ Արցախ մարտիկ ոչ թե ժամերով, այլ արդեն օրերով հարցին հետ կկանգնեն մի փոքնական։ Սենատոր Պորտանինոն բանաձև է ներկայացուցել կոչնելով փակուն դադարեցնել Արցախին անմարդկային շրջափակումը։ Ոչնչով չի փոխվի Հայաստանյանի թեսպանը սահմանները փոխելով փակվի ծրագրերու մասին։ Տիգրանակերտի պատմական պարիսները մանցեր են փախտին կմահաճույքը։ Աջակցին Կարեմության Հայաստանին հեռուստակայանը։ Արդեն երկար տասնամյակներ հայր ու դեմիրականացված ցեղասպանության փաստի եւ ատոր միջազգային ճանաչման թեմ թուրքական կառավարությունը կպայքարե ոչ միայն քաղաքական, այլև քիթական ոլորտը։ Հարկ է շեշտել, որ թուրքական պաշտոնական պատմագրություն կոչված ըստ էության նույնական է պատմության խեղաթյուրմանը, հատկապես երբ խնդիրը կվերաբերի հայր ու դեմիրականացված ոչ-ժողովրդությունը կամ Արևմտյան Հայաստանի հայրու հարցը։ Պատմությունը նորովի եւ իրենց հարմարձևով կերտելու, այսինքն գեղձելու հանձնարարականը թուրքական պատմագրությունը տվել է թուրքական պետության հիմնադրի Քեմալ Աթաթուրքի կողմեն եւ աթարցքը գտնվել անորոշ միջազգային վերահսկողության ներքո։ Հայաստանյան թուրքական պատմագիտական հարցակումը հատկապես կակտիվանա 1965 թվականի ետ եւ այդ գործընթացը կշարունակվի մինչ օրս։ Ներկայիս եւս հայր ու դեմիրականացված ցեղասպանության հարցը թուրքական պատմագրության թիվ 1 խնդիրն է, որը ուղղությամբ այն իրականացնի համակարգված քաղաքականություն։ Թուրքական պատմագրություն յուրօրինակերպով կներկայացնի հայերը, հայրու ապրած կյանք, ոսմենակացությունը եւ հայկական հարցին առաջացումը։ Հոս կարևոր է արձանագրել, որ ըստ թուրքական պատմագրության հայերը եւ թուրքերը միջև 19-րդ դարը որևէ խնդիր չեն ունեցել։ Ամենից սկսվել է 19-րդ դարու վերջին քառորդը, երբ մեծ դերություններ օգտագործել են հայ ժողովուրդը իրենց քաղաքական խնդիրներն առաջ մղելու նպատակով։ Իսկ հայերն, որոնք միջ այդ համերաշ կապրեին ոսմենակացության տարածքը, 1877-1878 թվականներով թուրքական պատերազմին ընթացք առաջին անգամ խռովություններ են բարձրացուցել պետության թե։ Ամենևին հակ չկա թվարկել 1990-ին մինչև 1878 թվականը տեղ ունեցած մեծ հայ փոքր հայ թուրքական բախումները, ճակատամարտերը, ճնամանքի հետ դրսևորումները, որը հնարավոր է լամերժել այդ ակնհայտ գեղձ տեսակետը։ Դե 16-րդ դարտեղ ունեցած թուրք-պարսկական պատերազմների ընթացք հայ ժողովրդի կրած վնասները, Թավիթ Փեքի Եսայի Հասան Չալալյանի եւ Մխիթարս Պարապետի ղեկավար դաստագրական շարժումները Սյունիքը եւ Արցախ։ 1824 թվականին Թուրքիայի ներխուժել Արարատյան Թաշտ Կարպիքի ուղի 40-օրյա հերոսական ինքնապաշտպանությունը։ 2020 թվականի նոյեմբերի 7-ի առավոտուն 8:15 րոպեին Կարեն Միրզյանը Շուշիի մատույցներին հրացաններ է հայրը եւս էր, որ ինքնաշարժը կսպասեն, պետք է իջնի ներքև, սակայն ինքնաշարժը այդպես էլ չի եղել, որովհետեւ Կարեն իրենց 8 հոգանոց տասակին ընկերներու հետ արդեն իսկ վիրավոր վիճակով ընկերեր շրջափակման մեջ։ Կարեն ու Թասակին 5 տղաները գզովին Շուշիին տանող ճանապարհը։ Կարեն Միրզոյանը ծնվել է 2000 թվականի Սյունիքի մարզի Ագարա քաղաքը։ 2019 թվական հունվար 25-ին զորակոչվել է Փանակ, ծառայել Արցախի պաշտպանության Փանակի կենտրոնական պաշտոնական շրջանը, հետո որպես Ստեփանակերտի ծոր ծորամաս։ Լավ ծառայության համար 6 ամիս անց Կարեն Միրզոյանը կրսեր սերժանտին կոչում է կստանալ եւ կդառնալ հակադանկային Թասակի հաշվարկին հրամանատար։ Պատերազմի հենց առաջին օրվան է կարնեց հակադանկային դասակը կսկսի մասնակցել մարտական գործողությունները ռազմաճակատի ամենաթեժ կետերեն մեկը՝ Վարանդայի Ղարախանփելի կոչվող տեղամասը։ Այստեղ անոնք կմնա մինչև օկտեմբեր 24-ը, այդ օրը հերթափոխ տեղի կունենա դասակը հանգստանալուն համար տեղափոխեն Ստեփանակերտի աջապնակ տեղամասը։ Քանի օր անց օկտեմբեր 29-ը կարնեց դասակը կրկին կմտնի մարտերու մեջ, այս անգամ արդեն քարին տակ գյուղին մատույցները։ Նոյեմբեր 4-ին գիշերը Կարին տակ գտնվող պահեստազորը կսկսեն նահանջել քյուղեն։ Կարինես Թասագնու պետուրկու գարանտեղ են եւ կդեղակայվի Շուշի Ստեփանակերտ ճանապարհի մատույցները։ Հետագայն Կարինի հարազատները անոր հրամանատարների իմացել են, որ Թասագը հայտնվել էր շապակման մեջ տաբեր կողմեր են Կարինես Թասագնու այդ գտնվող մի զորքերը հայտնվել են ադրբեջանցիներու կրակին տակ։ Արթուր Միրզանի խոսքով այդ ընթացքը Կարինը արդեն իսկ վիրավոր է եղել, անոր հետ նույն վայրն եղել նաև Թասագի տղաներն Արեկ Բադալյանն ու Մհեր Հարությունյանը։ Նարեկ Նեծանը վիճակը կրցել է զանգել հորեղբոր տղան ուստի, որ շրջափակման մեջ են, դուրս գալու ձև չկա, իրենք էլ վիրավոր են։ Ասել է, որ իրենք իրենց գրագելու են, որ քերի չընկնեն ու այսպես էլ եղել է Կարինի մարմինը, որ տեսանք բացի վիրավոր տեղեր են, ծնոտի տակ են ավտոմատիկ գրակոցի տեղ կար։ Կարինի աճյունը հարազատներն են հանձնվել 2020 թվականի նոյեմբեր 16-ը Մարտունի քաղաքի դատապաշտական կենտրոնին։ Անոր հուղարկավորել են Ագարա քաղաքը, կրտսեր սերժանտ Կարեն Միրզյանը հետ մահու պարգև ադրվել է Արցախի Հանրապետության արիության եւ մարտական ծառայության մեդալներով։ Արցախ մարտիկ ոչ թե ժամերով, այլ օրերով հացի հերթ կկանգնեն։
Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցը սավ Արցախի մարդու իրավունքներով պաշտպանի օկնական Մերի Ասադրյանը։ Անոր խոսքով անգամ դեպքեր են եղել եւ ծնողները երեխաները կուղարկեն հացին հերթ կանգնելու, անոնքը քնեն հերթերուն մեջ։ Իսկ տարեցները շատ հաճախ ուղակի չեն թիմանալ ու շատ հավին։ Արցախի մարդու իրավունքներով պաշտպանի օկնականը տեղեկացուց նաեւ, որ Արցախ ալյուրի պաշտաները վերջացել են, որ հիմա տեղի իշխանությունները կփորձեն ամառվա փերք հավաքել, չորացնելու հաց ստանալ։ Էլեկտրաէներգիայի հովհարային անջատումները կազդեն նաև հացին փրելու աշխատանքի վրա։ Ուրական 6 ժամ հոսանք ունենանք, որը բավարար չէ, որպեսզի թխենանք այն հաց, որ մարդկանց բավականացնե։ Մանկապարտեզներու պարագային սեզոնայնության պայմանավորված քյուղերեն թեր հնարավոր կլամիր քվանջարեղ են հայթայթելու մատակարարել մանկահասակ երեխաները, ընդգծեց Մերի Ասադրյանը։ Նա հիշեցուց, որ նոր փերք ոչ միշտ կհաջողվի հավաքել, քանի որ շնամին թիրախավորված կգրակե բերքը հավաք իրականացնող տեխնիկայի և քյուղերուն ուղղությամբ։ ԱՄՆ սենատոր Էնթոնի Պորտանինո ներկայացուցել է սենատի 9-րդ համատեղ բանաձևը, որը կոչ կնե փակուն թաթրացնել Արցախին անմարդկային շրջափակումը եւ ապահովել սնունդի դեղորայքի եւ մարդասիրական ապրանքներու ազատ եւ համերաշխ հոսք բերձոյի ճանապարով, տեղեկացնի Արցախ պրեսը։ Alpha News Gedemi փոխանցման Պորտանինոն հայտարարել է Արցախ իրավիճակը սարսափել է եւ խորաբես մտահոգիչ, քանի որ մեր աչքի նրար ցեղասպանությունը կծավալվի, մենք պետք է կորցենք։ Արցախի ժողովուրդը չի կնասեն քթուր տալ եւս մեկ օր սпасիլ առած միացյալ նահանգներով եւ միջազգային գործողություններով վերցնելու այս ավեի չմայն տար ճգնաժամը։ Շատ կարևոր է, որ մենք դուրս գանք բարերեն, պահանջենք վերաբացել Փերձոյան ճանապարհ եւ թաթարեսնեք ռազմական օգնություն փակուն։ Ես խստորեն կթաթապարտեմ փակվի բռնի եւ ցեղասպան աշխարհն Արցախին հայ ժողովրդի դեմ, որը մնացել է առանց ցնունդի, բժշկական պարագաների եւ ազատ տեղաշարժի իրավունքին, ասել է սենատորը։ Մենք աջակցենք Հայաստանի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը եւ մենք դեմ ենք սահմաններու որևէ փոխության։ Նուսկեդեմը տված հարցազրույցը սեր է Հայաստան Իրանի թեսպան Մեհդի Սոփանին, Սոփանի մասնարովեսը սեր է։ Մենք աջակցենք Հայաստանի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը եւ մենք դեմ ենք սահմանները որևէ փոփոխության։ Մենք աջակցենք Հայաստանի ինքնիշխանությունը ու տարածքային ամբողջականությունը, այնպես ինչպես մենք ճանաչնանք բոլոր երկրների ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Մենք ցանկացանք հաղորդակցության ուղիներու փացմանը, մենք նման ուղիներ դրամատրեցինք նաեւ փակուն։ Բայց հաղորդակցության բոլոր ուղիները պետք է լանան երկրներ ու դիրապետության տակ, որոնց տարածքը կգտնվին, հատկապես Հայաստանի պարագային։ Արևմտյան Հայաստան 2023 թվական փետրվարը տեղի ունեցած հզոր երկրաշարժային դժվարտի Գանագերդ քաղաքին պատմական պարիսպների 30 հատված վնասվել էին, հայտ եկել, որոնց մասին իրազեկեցի Գանագերդի մշակութային և բնական ժառանգության պահպանության ասոցիացիան։ Զեկույցը ներկայացուցել են պատմական քաղաքի բարիսպներու բաստիոններու միջև 30 կետերը քրանցված քաղաքապահումներու հորիզոնական ուղահայաց ճաքերը, ջեղքերի հենարաններու վնասվածքները։ Զեկույցը կնշվի նաև, որ քաղաքապահ վտանգը թերևս առկա է, չնայած ներկայացված զեկույցը մինչ այսօրս նշված հատվածները վերականգնողական աշխատանքներ չեն սկսել։ Ատկեբացի բարիսպներին թափված քայերը հայտնվել են քանցակողերու թիրախը, ԱՍՄՆ բնակիչներու և բնապահպաներու քով բողոքի ալիք առաջացուցել։ Արևմտյան Հայաստանի հեռուստագայանը հավատարիմ ունենալով իր սկզբունքները եւ հեռուստադիտողը կշարունակեր անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստագայան ինքնակովազդով չի զբաղվել, այլ միջազգային հեռարձակին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը ներկային եւ ապագային վերաբերող քաղաքական այլ ենթադեկտերով, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերանող լուրեր։ Մենք ցափանցինք եւ հասնելի կերպով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի Կառավարության ազգային ժողովի եւ մյուս կառույցներու քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստագայանը հնարավորություններն ավելի կընդլայնվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Ձեր ավարտին կունկդրենք հայ ժողովրդական երգ հայրո եւ թոնեի արակունք անսամբլին կատարմամբ։ Մացեք, բարյավ։